Ես մեքենա չունեմ։ Ամեն օր տաքսիներով եմ ման գալիս։ Գործ, տուն, գնումներ, ամեն ինչ։ Օրական միջինում 6000 դրամ փող եմ ծախսում։ Ես 13,000 դոլարանոց մեքենա եմ քշում։ Ամսական ընդամենը 130,000 դրամ եմ վճարում։ Հա, բայց դու գազ էլ ես լցնում։ Հա, ամսական մոտ 35,000 դրամ։ Բա ապահովագրությունը, յուղ, սերվիս, մոտոր, դրանք էլ հաշված միջինը 20,000 դրամ։ Հաշվարկ, մեքենա, սպասարկումը 30,000 դրամ, գազ 25,000 դրամ, ամսական 130,000 դրամ։ Ընդհանուր 185,000 դրամ։ Տաքսի 30 անգամ 6000 դրամ, 180,000 դրամ։ Ստացվում է համարյա նույն փողն ենք մենք ծախսում։ Մի տարբերությամբ, ես 3 տարի հետո ավարտելու եմ իմ վճարումները։ Մեքենան մնալու է ինձ, կուզեմ կվաճառեմ, գումարիս մեծ մասը հետ կբերեմ։ Իսկ ես։ Դու 3 տարի հետո էլ ես տաքսիներին փող տալու։ Չէ, ես մի 10 տարի էլ ոտս կախ կգցեմ, Աջափնյակի մետրոն մինչև կսարքեն, ես ավելի էժան բան կգամ։ Բայց 3 տարի հետո մեքենան քեզ է մնում, իսկ տաքսին ոչ։ Արա խելացի հաշվարկ։ Արի CM Shipping։ And it's your world.